Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ես կպատրաստեմ սնկով, բլղուրով շատ համեղ փլավ։ Գիտեմ, սա նորություն չի մեր հայկական ընտանիքներում, բայց այսօր ես կներկայացնեմ իմ համեղ տարբերակը։ Ուրեմն մեզ հարկավոր է բլղուր, ահա այս մեծության, խնդրեմ նայեք, սունկ, շամպինյոն տեսակի, ես պահածոյացրացնեմ օգտագործելու, սող, մեկ սող, սիրում եմ, որ առատ է լինում սողը, մեկ հատ գալինա բլանկայի բուլյոն և սխտոր, իհարկե ձեզ թե աղ չենք տունում, քանի որ արդեն բուլյոնի մեջ և համեմունքները կա և աղը կա։ Ահա, ես կտրատում եմ սողը, նայեք այս մեծության, սիրում եմ, որ մի փոքր ավելի մեծ է լինում սողը այս փլավի մեջ։ Եվ իհարկե արդեն ասեցի, որ առատ սող պետք է լինի։ Հիմա ես այն կտապակեմ կարակի մեջ, նախաբանում մոռացա նշել կարակի մասին։ Սիրելիներ, ինչպես տեսնում եք, արդեն ես սողը լցրեցի հալվող հալած կարակի մեջ, և հիմա կավելացնեմ բուլյոնը, ահա այսպես, որպեսի սողարածի հետ ինքը ավելի համեղ ստանա։ Ահա խառնում եմ, և իմ հետևորդներն արդեն գիտեմ, որ ես չեմ սիրում, որ սոխը շատ-շատ կարմրած է լինում յուղի կամ ձեփի մեջ, ես կարծում եմ նման դեպքում կորցնում է վիտամինային հատկությունները։ Հետևաբար մի փոքր կթողնեմ, որ ուղղակի տաքանա, և հետո կավելացնեմ սունկը։ Ահա, հիմա ավելացնեմ սունկը և առնեմ ու հակեմ կափարիչը, թող մի փոքր սունկը երկվի սոխի հետ։ Այս պլավի մեջ ես սիրում եմ, երբ որ սունկը և սոխը բավականին առատ են լինում։ Ստուգենք, պատրաստեմ, արդեն կավելացնեմ բլղուրը։ Խառնեմ, նորից թողնեմ մի փոքր յուղի մեջ միասին տապակվեն։ Ահա, հիմա ես կավելացնեմ ջուրը։ Սիրելիներ, իմ բլղուրը շատ շուտ եփվող է, հետևաբար ես սովորաբար, այսինքն պլավներին, բրնձին և բլղուրին երկու հարաբերակությամբ են ջուրը լցնում, ես մեկ ու կես բաժակ գրեթե ավելացրեցի, մեկ բաժակ բլղուրին, քանի որ արդեն ասեցի շատ շուտ է եփում, բայց տեսեք, եթե ձեր բլղուրը ավելի մեծ է չափը, եթե նկատեցեք, իմը շատ մեծերից չէ, ապա այդ դեպքում արդեն երկու բաժակ ջուր կավելացնենք։ Ահա, հիմա կփակեմ կափարիչը և կթողնեմ, որ եփվի։ Իհարկե գազը կցածրացնեմ, և իհարկե կավելացնեմ սխտորը, ապա այսպես 4 մասի բաժանած, ուղղակի որ անուշ բույր ունենա մեր փլավը։ Մի փոքր սևաղացած պղպեղ, և վերջ, պակենք, սպասենք թող եփվի։ Սիրելիներ, նայեք, արդեն գրեթե պատրաստ է, երբ որ բլղուրը այսպես բացվում է, նայեք, տեսեք, որ ահա, նշանակեմ, որ արդեն պատրաստ է, ես մի քանի վայրկյան բաց կթողնեմ կափարիչը, որպեսի ջուրը գոլորշիանա, և հետո այն կմատուցեմ թթվի հետ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք բաժանորդակցել ալիքիս, սեղ մեկ լայք, գրեք ձեր մեկնաբանություններու ձեր կարծիքը,
լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։